Պետք է մեր գոհունակությունը հայտնեմ այն փաստի արդիվ, որ Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի հերթական նստաշրջանի շրջանակներում կամ դրա այդ աշխատանքների զուգահեռ համանախագահների նախաձեռնությամբ տեղի ունեցավ հանդիպում, ինչպես առանձին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի, այնպես էլ համանախագահների և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների նախարարի միջև, որին հաջորդեց արդեն համատեղ հանդիպումը, և մենք ուզում ենք փաստել, որ Հայաստանի Հանրապետությունը ողջունում է ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում խաղաղ բանակցությունների վերսկսումը, և մենք տեսնում ենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը միայն լուծումը, հիմնախնդիրը միայն այս ֆորմատով խաղաղ բանակցությունների միջոցով և ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի շրջանակներում։ Ձեռք ենք բերել կոնկրետ պայմանավորվածություններ հանդիպման ընթացքում, նախ քննարկել և փորձել լուծում տալ հումանիտար հարցերին, ինչպիսիք են հայ ռազմագերիների ազատ արձակումը, անհայտ կորած զինվորների և քաղաքացիական անձանց ճակատագրի հետագա պարզաբանումը աշխատանքների այդ ուղղությամբ, մատչելիությունը մշակութային հուշարձանների, հայկական մշակութային հուշարձանների մասնավորապես, որոնք այժմ մնացել են Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության ներքո, և մի շարք այլ խնդիրներ, և ապա հետագայում ձեռնամուխ լինել ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի հիմնական կոմպոնենտի ըստեղության Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի շուրջ քննարկումներին։ Խոսվել է այն մասին, որ նախատեսվում է համանախագահների այցը տարածաշրջան, օրերս արդեն, մոտ օրերս առաջիկայում մենք կիմանանք ավելի հստակ դիրքորոշում այս հարցի վերաբերյալ և ավելի հստակ կկարողանանք այդ հարցին պատասխանել։ Հանդիպումներ նախատեսվում են, առնվազն պայմանավորվածություն գործընթացը շարունակելու և նոր հանդիպում կազմակերպելու ձեռք բերվել է։